Կառավարությունը ֆինանսական աջակցություն կցուցաբերի փոքր եւ միջին 300 գործող ու սկսնակ ձեռնարկությունների, որոնց առնվազն կեսը պատկանում է կանանց կամ կառավարվում է նրանց կողմից։ Դրա համար 2 միլիոն դոլար է հատկացվում։ Գումարը Ասիական բանկից ստացված 20 միլիոն դոլարի վարկային ծրագրից է, հետևաբար մնացած 18 միլիոն դոլարը այլ վարկային միջոցներ են։ Վարչապետին հետաքրքրում է, թե ինչ տոկոսադրույքներ են գործելու։ Ֆինանսավորումը իրականացվում է բանկերի միջոցով։ Եվ մենք տոկոսները չենք սահմանափակում, բայց մոտավորապես միջև 15%-ը։ Վարկերը կան, մնում է, որ դրանց հետևի պահանջարկը, ասում է վարչապետը։ Դա նշանակում է, որ մեր բիզնեսը պետք է դրա մասին իմանա, որպեսզի բիզնես ծրագրեր մշակեն, օգտվեն այդ գրանտային էլեմենտից, որ փոքր եւ միջին ձեռնարկությունների կենտրոնները օժանդակելու են մարդկանց բիզնես ծրագրեր մշակել, որ այդ վարկային միջոցներից օգտվեն։ Կառավարության որոշմամբ 60 միլիոն դրամ կհատկացվի հանրակրթության եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների վարկանիշային ծրագրով նախատեսված աշխատանքների համար։ Համակարգը հնարավորություն է տալու խթանել բուհերի մրցակցությունը, վստահեցնում է վարչապետն ու նշում, որ պետական պաշտոնատար անձինք այս պարագայում պետք է դուրս գան բուհերի խորհուրդներից։ Մեծ աշոտաժին բուհերը պատրաստ են, հստակեցնում է Արմեն Աշոտյանը, մինչև տարեվերջ հասարակությանը կներկայացվի առաջին ազգային վարկանիշային աղյուսյակը։ Նոր բան է սա մեր մշակույթի համար առասարակ, որ ավելի բարձ դարձնելու ճանապարհին 70 միլիոն դրամ կհատկացվի Հայաստանի երիտասարդական հիմնադրամին, որ բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողներին կրթաթոշակներ սահմանվեն։ Գումարից 10 միլիոն դրամը Սիրիահայ երիտասարդների ուսման վարձի համար է։ Իդեպ, նախորդ տարի այս ծրագրից ավելի քան 700 ուսանող է օգտվել։ Յուրաքանչյուրը ստացել է 80,000 դրամի ուսման վարձի փոխհատուցում։ Նախարարը հավելում է, որ ծրագիրը ուսանողներին աջակցության կառավարության կողմից մշակված սոցիալական փաթեթի միայն փոքր մասն է։ Կառավարությունը իր ձեռքը մեկնել ուսանողությանը և այդ ձեռքը ամուր է իրականում։ Տարվա սկզբին կառավարությունը մեկ սրվակ ինսուլինը ձեռք էր բերում 12 դոլարին համարժեք դրամով։ Առաջիկա 5 տարիներին, սակայն, ինսուլին ձեռք կբերվի ավելի ցածր գներով։ Միջազգային 3 խոշոր ընկերությունների և առողջապահության նախարարության միջև բանակցություններ են ընթացել։ Նրանց ներկայացվել են հայկական կողմի պայմաններն ու պահանջները, ու արդեն առկա են հակառակ կողմի էժան առաջարկները։ Մի ընկերություն ներկայացրել է 5 դոլար, մյուսը 4.5 և երրորդը Novo Nordisk-ը ներկայացրել է 3.3 դոլար ինսուլինի 1 սրվակի արժեքը։ Եթե ինսուլինը ձեռք բերվի առաջարկված գնով, տարվա կտրվածքով շուրջ 300 միլիոնից ավելի դրամի տնտեսում կունենանք։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ԺԱՄԸ լրատվական։